Սահմանափակ հողային ռեսուրսներ ունեցող գյուղաբնակներին կայուն եկամուտ ապահովելուն ուղված ՄԱԶԾ Կախասնկի արտադրության տնտեսական զարգացման նախագիծն այս անգամ իրականացվում է Վարդենիս խոշորացված համայնքում։ Վարդենիսի սահմանամերձ մոտ 19 բնակավայր կա, որտեղի բնակիչները կարող են դիմել եւ մասնակցել։ Հայտարարությունը հիմա դրված է կայքում, մենք շրջանառում ենք, շուտով կլինեն այցելություններ այդ բնակավայրեր բացատրելու եւ ներկայացնելու, թե ՄԱԶԾ-ն ինչ է ուզում անել։ Վարդենիսում մշտական բնակվող 18 տարին լրացած քաղաքացիները, որոնք ունեն անասնագոմ կամ որևէ այլ քարե շինություն, որը կարող է համապատասխանեցվել սնկարտադրության պահանջներին, մինչեւ սեպտեմբերի 7-ը պետք է լրացնեն առցանց հայտադիմումը։ Նախնական փուլն անցնելուց հետո կմասնակցեն երկօրյա տեսական ու գործնական դասերի։ Մանրամասն կուսումնասիրեն սնկի տեսակները, աճեցման պայմանները, սանիտարական անվտանգության նորմերն ու տարածքին ներկայացված պահանջները։ Ունենան տարածք 30 քառակուսի մետրի չափով, եւ իհարկե ցանկություն աշխատանք շարունակելու։ Մնացածը տալիս ենք մենք։ Մենք տալիս ենք 50 պարկ սնկի սերմերով, տարածքը բավարարում է 200-ի։ Մնացածը պետք է բնակիչներն իրենք դնեն։ Կախասնկի պարկերից բացի դասընթացը հաջող ավարտած, ծրագրի պահանջներով շենքային պայմաններ ունեցող մասնակիցները նաև նյութական այլ աջակցություն կստանան։ Առաջերտին օթորակիչը, որը անհրաժեշտ է իրենց տարածքի ջերմաստիճանը ճիշտ պահպանելու կառավարելու համար, օդափոխիչներ, որոնք նորից անհրաժեշտ են կախասնկի արտադրության մեջ ածխաթու գազի եւ թթվածնի մակարդակը ճիշտ կառավարելու համար, նաեւ խոնավեցման համակարգ, լուսավորման համակարգեր, անհրաժեշտ խողովակներ եւ նաեւ մնացած բոլոր նյութերը մեկուսացման համար անհրաժեշտ, որոնք իրենց պետք են ամբողջական արտադրությունը հիմնելու համար։ Տարի սկզբին նախագիծը պիլոտային կոտայքի եւ արագածոտնի գյուղական բնակավայրերում են իրականացրել, 19 շահառուներից 10-ն արդեն աջակցություն է ստացել, որոնցից 5-ն ակտիվ արտադրական փուլում է։ Ծաղկանուշ Միրզոյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեր-ի։